Սուրբ Սարգիս զորավարի նրա մարտիրոս որդու և 14 զինվորների տոնն այս տարի նշվում է փետրվարի 8-ին։ Սուրբ Սարգիսը պատկերվում է ձիու վրա, վիշապին խոցելիս, հիմնականում որդու մարտիրոսի հետ։ Համարվում է երիտասարդ զույգերի և սիրահարների բարեխոսը։ Տոնի բաղադրիչներից է աղի բլիթ հասկացությունը, որը մինչև օրս երիտասարդները ճաշակում են տոնից 1 օր առաջ։ Մայրաքաղաք Ստեփանակերտում Սուրբ Սարգսի օրնությունը խնդրողների հավաքատեղին այս անգամ Շահումյանի անվան պուրակն էր, որտեղից կայացել է օրվան նվիրված գլխավոր միջոցառումը։ Մենք իսկապես շատ ենք արժևորում այս օրը որպես եկեղեցական մեծ տոն, որովհետև մանավանդ այս օրն է, որ մենք խնդրում ենք Սուրբ Սարգսի բարեխոսությունը երիտասարդների համար։ Միջոցառման կազմակերպիչները խոստովանում են, որ տարեստարի միջոցառման մասնակիցների թիվն աճում է։ Նման միջոցառումների շնորհիվ մեր երիտասարդությունը ավելի մոտ է կանգնում ազգային տոներին։ Ոմանք նշում են Վալենտինի տոնը, բայց այն ոչ մի կապ չունի հայ առաքելական եկեղեցու հետ։ Յուրաքանչյուր հայ երիտասարդ պետք է ճանաչի եկեղեցական սրբերին, հետևի հայ առաքելական եկեղեցու տոնացույցին։ Դպրոցականները ևս անմասն չմնացին, որոշել են հաճելին և օգտակարը համատեղել։ Այդ արեցին, որ տեղի ունենալու հետաքրքիր համերգային ծրագիր, որոշեցի մասնակցել ծրագրին և հետաքրքիր էր։ Իսկ 3 դպրոցում մենք բոլորս բաժանել էինք աղաբրիտներ և բացիկներ միմյանց։ Մասնակցել եմ այսօր այստեղ, որտեղ դա Սուրբ Սարգսի տոնն է, մենք դպրոցում բաժանել ենք կոնֆետներ, քաղցավենիք, բացիկներ, նշել ենք Սուրբ Սարգսի տոնը։ Երեխաներից ոչ պակաս ոգևորված են ավակները, կարծում են, որ ստեփանակերտցիները շատ ունեն ավանդական միջոցառումների կարիք։ Մուկ եկեղեցական եք, դրա համար եկա, մուկ հիշիմը միշտ, հիշիմը Սուրբ Սարգսին տոնը, դրա համար եկա։ Որպես Սուրբ Սարգսի դերակատար և որպես բարեխոս բոլոր սիրահարների հղում եմ, որ սիրեն միմյանց, սերբ ընտրեն։ Սիրել մարդու նշանակում է տեսնել նրան այնպիսին, ինչպիսին, որ նրան Աստված է ստեղծել։ Մայրաքաղաքում Սուրբ Սարգսի տոնը նշվում է հերթական անգամ, օրվա նվիրված տոնական միջոցառումներ են կազմակերպել նաև Հանրապետության այլ բնակավայրերում։ Դիանա Սարգսյան, Արտավազդ Գրիգորյան, օր։